Օգոստոսի 11-ին մեր հայրենակիցները հերթական անգամ Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղացին ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության պետի տեղակալ ոստիկանության փողգնդապետ մնացական Միչախչյանին։ Բուլղարիայում բնակվող մեր հայրենակիցը տեղեկացրել է, որ նախկինում այլ երկրի քաղաքացիություն ստանալու նպատակով դիմել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դատարացնելու համար։ Ներկայումս կարող է արդյոք այն վերականգնելու համար գրավոր դիմում ներկայացնել։ Պարզաբանվել է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամ համաված չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դաթարեսնելուց հետո այն ստանալու նպատակով կրկին դիմելու համար։ Հայաստանի Հանրապետությունում բնակվող օտարերկրյա քաղաքացին հայտնել է, որ ունի քաղցական կարխավիճակ, ալ երկրի անձնագրի ժամկետը 2016 թվականի մայիս ամսին լրանում է։ Ներկայումս ցանկանում է դիմել քաղցական կարխավիճակի ժամկետը երկարաձգելու համար։ Եթե գայում օտարերկրյա պետության անձնագիրը փոխանակվի, արդյոք պետք է կրկին դիմի նոր քաղցական կարխավիճակ ստանալու համար։ Պարզաբանվել է горцоղ Ամազային, որի եթե չլրացել քաղցության Կարքավիճակի ժամկետը եւ քաղաքացին փոխել է իր օտարերկրյա քաղաքացիության անձնագիրը, կարող է դիմել անձնագրային եւ վիզաների վարչություն։ Արդյունքում համապատասխան նշում կկատարվի քաղցության Կարքավիճակը հավաստող փաստաթղթում եւ նոր քաղաքացիակ ստանալու անհրաժեշտություն չի առաջանա։ Օտարերկրյա պետության զանգահարած քաղաքացին տեղեկացրել է, որ հայստը ընտանիքով ցանկանում են անցկասնել Հայաստանի հարաբերությունում։ Էդ վերադառնալուց առաջ ցանկանում են փոխանակել երեխայի Հայաստանի հարաբերության Տվյալ դեպքում առաժեշտի արդյոք ներկայացնել երեխայի ծնենցյան վկայականը պարզաբանվել է գործող կարգը համաձայն որի անձնագրի փոխանակման դեպքում ներկայացվում է փոխանակվող անձնագիրը եթե անձնագիրը փոխանակվում է տվյալների փոխանակման կամ անճշտության հիմքով տվյալ դեպքում առաժեշտությանը առաջանում է անձնագիրի հետ միաժամանակ ներկայացնել տվյալների փոփոխությունը կամ անճշտությունը հիմնավորող ապացույց անվանափոխության վկայական ծննդյան վկայական եւ այլն